Պարոն Կարապետյան, այսօր կառավարության ծրագիրն է քննարկվում և ակնհայտ էր, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ քննադատության սլաքներ կուղղի և ձեզ ասաց, որ պատերազմի կուսակցությունը դուք եք, երբ որ ձեր հարցի ժամանակ դուք խոսեցիք Հայաստանի օկուպացված տարածքներից ադրբեջանցիների հեռացումից և երբ են այդ տարածքները վերադարձվելու Հայաստանին։ Հաջորդ մեղադրանքը նաև այն մասին էր, երբ խոսեց ընտրակաշառքների մասին և ասաց, դուք այդպիսի ուժ եք, երբ եք պատասխան տալու, օրինակ, ձեր խոստումների համար։ Ունե՞ք բացատրություն կամ ունե՞ք պարզաբանում այս հնչած քննադատությունների։ Շատ լավ, այս կառավարությունը ուղղակի կարող ենք դոկումենտալ նայել, թե քանի պատերազմ է բերել։ Երեք մեծ պատերազմ է բերել։ Եռապատերազմի կուսակցություն է, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, եռապատերազմի կուսակցություն։ Ինչ վերաբերվում է ամեն անգամ, երբ մենք մտահոգություն կհայտնենք մեր երկրի հողերի հետ կապված, մի հատ պայմանի, որ ուզում ենք, որ ինչ որ պայման թուրքերի դրած, ադրբեջանցիների դրած, չենք ուզում, որ մեր երկիրը անի, եթե պետք է հելնեն ասեն պատերազմի կուսակցություն, լրիվ կկվի հեքիաթն է, որ բանը ձագերին հերթով տանում են։ Մեր հարցը այսպիսինն է և այդ հարցը մշտական մենք բարձրացնելու ենք։ Որտեղ են մեր այն հողերը, որ դելիմիտացիայով պետք է հետ տրվեր։ Իրանց տվեցին հողեր, չէ, գյուղեր տվեցին, տարածքներ տվեցին։ Որտեղ են մեր հողերը։ Նույն տարածքի շարունակությունն է, ինչու չի վերադարձվել մեզ։ Կարող է Ադրբեջանը չի ուզում վերադարձնի, ուղղակի ինչքան հնարավոր շատ վերցնում է։ Սա է հիմնական խնդիրը, որ մենք պետք է հասկանանք, մեր հասարակությունն էլ պետք է հասկանա։ Խաղաղությունը, երբ մենք ասում ենք, խոսույթները գրեթե ամեն ինչում նույնն են, բացի մի բանից։ Խաղաղության համաձայնագրի մասին հետ խաղաղության խոսույթը Փաշինյանը ներկայացնում է որպես պատմությունը ամեն դեպքում երկարժամկետ խաղաղություն եկավ, խնդիրները լուծվեցին։ Ալիևը լրիվ ուրիշ բաներ է մեզ ասում։ Մեզ կապիտուլյացված երկիր է անվանում։ Ասում է ատոմակայանը կփակես։ Ու այսօր մենք ինչ լսեցինք, որ ատոմակայանի հետ կապված ասեց, որ դա վտանգավոր է։ Իսկ մենք գիտենք իր ոճը։ Սկզբից վտանգավոր է։ Հետո նախկիններն են որոշել, որ փակեն։ Չնայած այսօր արդեն ասեց, որ նախկիններն են որոշել, որ կփակեն։ Մեծամորցիներին ողջունում եմ, ուզում եմ ուշադիր լինեն։ Իրենց խնդիրը ուրիշ է, մարտահրավերը ուրիշ է։ Տիգրանաշենցիներն էլ եմ ողջունում։